Ես կարծում եմ, որ սրանից հետո ակնհայտ նորից եմ կրկնում, կա իմ մոտ շատ համոզում վստահ, որ մեր ժողովուրդը, հայ ժողովուրդը, իսկապես չի պատկերացնում Արցախը Ադրբեջանի կազմում։ Եվ ինքը պարզապես դա չի կապել նրա հետ, որ դա իր համար եթե մերժելի է, ուրեմն պետք է մերժի այս իշխանություններին, որոնք ուղիղ գծով տանում են Արցախ Ադրբեջանի, չէ, շատերը չեն հասկացել, լավն զարթնել է, լավն պարզապես պետք է կազմակերպվի, հիմա լավն զարթնելու է, լավ էլ զարթնել է, դե ասա շատերը գնահատում են 2-3 օրում այս ամենը մարի։ Ես տեսնում եմ իսկապես 88-ի ոգին, դուք երևի ժամանակ չեք, հա, չեք եղել։ Այդ 88-ի ոգին, երբ տեսած լինեիք, կտեսնեք, որ այդ փողոցում այդ ոգինը։ Բանի իրավիճակ, որի դեպքում ստիպած կլինեք տուն գնալ, պարոն Ռոստամյան։ Մենք, եթե այս հարցերը լուծվեն, իհարկե տուն կգնանք։ Բայց առանց լուծման գրմենք տուն որի՞ չանեք, որ թուրքերը գան մեր տուն։ Եթե ես գնամ առանց այս հարցերը լուծելու տուն, թուրքերին կտեսնեմ մեր տանը։ Այս բայց իհարկե, բայց ինչ անեմ, թողեմ երկրից գնամ, որ համաձայնվեմ, որ թուրքացումը տեղի ունենում, ուրիշ ձև չկա այս երկիրը ապրի։ Խոս եկել ենք, որ լուծենք, բայց չեն գալիս։ Խորհրդարան ենք եկել, բայց ինչի մաս։ Բայց որտեղ իրանք ասում են բոյկոտում եք մեր, մենք իրանք էլ մերն են բոյկոտում։ Մենք հիմա բերել ենք կարևորագույն նորակարգեր, այսօր գլխավոր հարց է, նորից եմ ասում, ժամանակացույցը միացած հուլիս-օգոստոս ամիսներին նախատեսվում է նույն բրյուսելյան հերթական հանդիպումը, չէ՞։ Պրոցես է տեղի ունենում, կարևորագույն, դրանից այս խորհրդարանը ընդհանրապես զրկված է, որևէ ձևով մասնակցի այդ պրոցեսին, հարաբերակը որ չլիներ, այս ամեն ինչ արդեն կնքված կլիներ, իհարկե։ Հիմա օրինակ այդ հանձնաժողովը պրոցեսը չի վերացել, բայց պրոցեսը դանդաղել է հաստատ, դա ակնհայտ է։ Մինչև օգոստոս, մինչև հաջորդ հանդիպում դուք ամեն օր մի քանի ամիս եւս Ֆրանսիայի հրապարակում եք։ Ղարաբաղյան շարժումը տևեց 2 տարուց ավել։ 2 տարուց ավել, իհարկե, 34 տարի ես փողոցներում եմ։ Երևան քաղաքացի։ Բանի ես հարցը չի լուծվել։ Ես շարունակելու եմ փողոցներում լինել։ Մեր շարքերը ֆիզիկականով չի որոշվում, այս ամբողջ ճյուրը բռնում է այս բանը։